լիճա լինելու, որը հուշակոթողի մոտից սկսելու է, գետակով հոսելու է մինչև այս հատվածը։ Վահե Բադալյանը նկարագրում է իր երազանքների այգին, որը վաղուց էր ցանկանում տեսնել Երևանում։ Նախագիծը պատրաստ է, շինարարությունը սկսված։ Էրեբունի համայնքը խելացի այգի կունենա։ Լուսավորվելու է արևային էներգիայով, լինելու են խելացի լույսեր, որոնք այցելուների մարդկանց մոտենալուց ուժեղ վառվելու են, ավելի ուժեղ լույս են տալու։ Հանգստի գոտիներ, ճեմուղիներ, ամֆիթատրոն, խաղահրապարակներ, 400 քառակուսի մետր մակերեսով լիճ և ջրավազաններ, ամբողջը կընդգրկի 7000 քառակուսի մետր տարածք, կտնկվի 40 տեսակի ծառ։ Այգին շահագործման կհանձնեն սեպտեմբերին Երևանի 2800 ամյակին։ Քաղաքապետարան այս տարի իր առջև Երևանն ավելի կանաչ դարձնելու նպատակ է դրել։ Երևանում կանցկացվի մի քանի խոշոր միջոցառում, տարբեր երկրների բարձրագույն ներկայացուցիչների են հյուրընկալելու։ Այս տարի մեր ծրագրերում է շուրջ 10 հեկտար ավելացնել կանաչ տարածքը, բայց հիմնականում ձևավորման նաև աշխատանքներ են իրականացվելու, նոր ձևավորում է լինելու Երևան քաղաքում, հիմնականում թփերով և ծաղիկներով։ Քաղաքի տարբեր հատվածներում վաղ առավոտից սկսել են համակաղակային առաջին շաբաթօրյակը։ Կարմիր բլուր հնավայրի շրջակա տարածքում դիվանագետներն ու երևանցիները տնկեցին 400 հացենի, որոքման համակարգ արդեն կա։ Շուրջ 95%-անոց կպճողականությունում սա շատ բարձր ցուցանիշ է։ Ամեն տարի մենք ավանդաբար գալիս ենք ծառանք տնկում, բայց ոչ միայն այստեղ։ Առաջին ծառն է, դեռ մի քանիսն էլ կտնկենք։ Հիանալի ավանդույթ է, ամեն տարի մասնակցում ենք շաբաթօրյակներին, արդեն բազմաթիվ ծառեր ենք տնկել։ Այս տարի Հայաստանում տնկվելու է 100 000 ծառ։ Բնապահպանության նախարարը հայտարարեց նաև, որ անակնկալ ունեն քաղաքացիների համար, կբացվի ազնվացեղ եղջերուների կենտրոն։ Արդեն մենք ապահովել ենք ներմուծումը ազնվացեղ եղջերուների և շուտով դրա բացումներ կանենք։ Համակաղակային շաբաթօրյակին մասնակցել են նաև պատգամավորները, մաքրել են ազգային ժողովի այգին, փխրեցրել հողը և տնկել 60 ծառ։ Վիտալի Գրիգորյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։